Ապրիլի 16-ը հայ կինոյի օրն է, այս արդյոք մեր հյուրն է բեմադրիչ, դրամատուրգ, ռեժիսոր Խաչիկ Չալիկյանը։ Չի կարող հիվանդ երկրում առողջ կինո լինել։ Նժդեհ են նկարում եւ ոչինչ ասում են նժդեհին։ Ինչի նման կլներ նախ, եթե այս երկիրը նաեւ հարուստ լիներ։ Ինչ պիղծ արժեքներ պիտի ծնվեին։ Նայեցին մի ներկայացում, որից հետո այսպես, ինչ ասեմ, սուր նոպաներով անգամ հիվանդանոց ընկա, ես կեղծ արժեք չեմ կարողանում հանդուրժել։ Այս իրականության մեջ միայն ապուշներ են պետք։ Այսօր մենք դատապարտված ենք մեր գլխին ունենալ, ինչ ասեմ, այսպես խրտվիլակային մի կերպար։ Շնորհակալություն, պարոն Չալիկյան, մեզ հյուրընկալելու համար։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Պարոն Չալիկյան, որն է այսօրվա հայ կինոյի ասելիքը։ Գիտեք, չի կարելի խոսել մի բանի մասին, ինչը չկա։ Ինչի չկա, որովհետև կինոն ինքնաբավ արվեստ չի, ինչպես որ ցանկացած արվեստ, ինքը իրենով պայմանավորում է երկիր։ Եթե ես չգիտեմ, երկիրը ուր է գնում, ինչ խնդիրներ ունի, ապա արվեստը կորցնում է իր նշանակությունը, որտեղ այսօր, հատկապես այս ծայրահեղ իրավիճակում, պիտի հոգևոր դաշտում ձևավորել այն երկիրը, որ ակնկալում ենք ունենալ քաղաքական դաշտում վաղը, բայց եթե երկրի այսպես տերեր իրենց հավակնողները չունեն այդ տեսիլը, ավելին այդ տեսիլը շատ ավելի աղետալի է, կամ մեր ընդհանուր պատկերացումն է, դեպքում արվեստը դառնում է ինքնաբավ եւ ինչ ասեմ, չի ծառայում իր բուն նպատակին, ինչպես հատկապես կինոն այս դեպքում, գիտեք ինչ, չի կարող հիվանդ երկրում առողջ կինո լինել, բայց եթե երկիրը ունենա առողջ կինո, եթե այդ խնդիրը դնի իր առաջ, չի կարող այդ երկիրը արդեն անառողջ լինել, այսինքն շատ կարևոր է, եթե կինոն մասնավորապես թատրոնը երկրի առողջության այսպես գրավականն են, այսօր իրենք դարձել են հիվանդության սինդրոմը այդ նույն երկրի, եւ այդ առումով ինքը պիտի այդ առողջության բնութագիրը լինի, բայց եթե երկիրը հիվանդ է, արվեստը պիտի փորձի ինքը առողջանալով առողջացնել երկիրը, որովհետեւ այստեղ էլի կրկնեմ մի շատ հայտնի փիլիսոփայի խոսք, կարող է շատ զարգացած երկիրը չմնալ բարձր արվեստ, բարձր թատրոն, կինո, բայց եթե կա այդ թատրոնը, օրինակ, ապա բացառվում է, որ այդ երկիրը զարգացած չէ։ Լսեք, հայրենական մեծ պատրիոտիզմի տարիներին էլ մեր երկիրը լավ վիճակում չէր, բայց մենք ստեղծեցինք լավ գործեր, ունենք լավ գործեր, արվեստը ծաղկում էր ապրում, էլի կար այդ հիվանդությունը, չէ՞։ Համեմատելի չէ, բայց էլի տխուր սկո օրեր ունեցել ենք մենք։ Բնականաբար, բայց եթե հոգևոր դաշտը, այ ես ասեմ, ես նաև ինչ ասեմ, բախտ թե դժբախտություն եմ ունեցել նաև սովետական համակարգում ապրել, տարբերությունը հսկայական է մշակույթի առումով, եթե նախկինում կար շատ հզոր գրաքննության ցենզուրա, ապա դա միայն գաղափարական էր, այսինքն գաղափարով դու մի հակասի երկրի ընդհանուր ուղեցրին, բայց մնացած հարցերում դու պարտավոր ես որակ ստեղծել, որակի հարցում շատ խստապահանջ էին, իսկ այսօր շատ ավելի հզոր ցենզուրա է, շատ ավելի խայտառակ, ինչ ուզում ես արա, բացարձակ ազատ ես, հանկարծ որակ չստեղծես, որտեղ որակը արվեստի ամենակար առանց արվեստ, առանց որակի արվեստ չի լինում, ինչ որ այսօր մեզ մատուցում են, արվեստի հետ կապ չունի։ Սովետական միության տարիներին ավելի շատ էր պատմական ֆիլմերը, քան հիմա։ Ոչ միայն պատմական։ Չէ՞ որ տարիներին Նահապետը, Ձորի Միրոն նկարահանեցին, Մխիթար Սպարապետին վերաբերյալ ֆիլմ կար, Դավիթ Բեկ, Սասունցի Դավիթի վերաբերյալ ֆիլմ կար, բայց այսօր դուք տեսնում եք նման ֆիլմեր նկարահանեցին։ Կինոն ամեն դեպքում անկախ ենք, չէ՞, մենք հիմա կարող ենք, չէ՞, ամեն ինչ ստեղծել։ Չէ, նախ եք բախենալու ոչինչ չունենք, չէ՞։ Մենք ճշտենք, որ մենք պետականություն չունենք, այս ամեն ինչը թվացյալ է, ավելին եթե չունենայինք, գոնե այդ չունենալու մտահոգությունը կունենայինք։ Եվ այս վիճակը շատ վտանգավոր է, եւ երբ որ դուք ասում եք նախկինում պատմական ֆիլմեր, հայերն ասիրական ֆիլմեր, հա իհարկե, բայց արվեստի խնդիրը պատմություն ներկայացնելը չի, դա
Բայց դրանով ոգևորում ենք մեր սերնդին, չէ՞։ Այդ խնդիրն էլ կա, այսինքն ամեն ինչի մեջ պիտի այդ հայրենաստեղծությունը լինի, ամեն ինչի մեջ, բայց արվեստը ավելի մեծ առաքելություն ունի, արվեստի խնդիրը արվեստ մատուցելն է, որի դեպքում մարդը, եթե այդ արվեստին կալումը ունի, ինքը չի կարող արժեքներ չկրել, այդ դեպքում նաև հայրենիքի արժեքը։ Դե այդ արվեստի միջոցով մենք աշխարհին ասելիք ունենք։ Մոտենում է ցեղասպանության օրը, մենք ցեղասպանության նվիրված ֆիլմ ունենք։ Գիտեք, այդ ասելիքը նախ պիտի երկիրը, քաղաքական դաշտը, երկրի տերերը պիտի ունենան այդ ասելիքը, որպեսզի երկրի տերերը կարող է չմտածեն, բայց մենք ունենք մտավորականներ, ռեժիսորներ, կինոռեժիսորներ, որոնք կարող են, չէ՞։ Մենք բոլորս մի մասնիկն ենք, չէ՞, մեր երկրի։ Հասկանում եմ, բայց արվեստը, կինոն, թատրոնը, ես չեմ կարող դա, ինչ ասեմ, ես դա իմ բացի տակ կարող եմ միայն ստանալ, որտեղ հասարակական դաշտում դրա համար պետական գոնե գիտակցություն է պետք։ Ես ոնց կարող եմ իմ տանը թատրոն խաղալ կամ իմ, ինչ ասեմ, նույն բացի տակ ֆիլմ նկարել։ Իսկ փորձել եք ծրագիր ներկայացնել նույն ԿԳՄՍ նախարարությանը, ինչ որ ֆիլմ կամ բեմադրություն։ Բա որ հանկարծ համաձայնվեմ, նշանակում է ես ինձ պիտի վաճառեմ և ամեն բաներ, որոնք հարիր չեն արվեստին։ Չէ, ի նկատի ես աշխատ, ես այս երկրում չեմ ապրում։ Ոչ հարիր, ոչ հարիր։ Ես ին երկրում եմ ապրում, որտեղ այս իրականությունը, այս իշխանությունը, ես չեմ կարող գնալ միջնադար և Չինգիզ խանին համոզել, որ ինձ օգնի։ Իսկ այսօր փորձել եք դուք, բայց ինչ որ Անդրանիկի մասին, ես Մխիթար Սպարապետի մասին, Արցախյան պատերազմի մասին կամ ցեղասպանության մասին ներկայացնել ծրագիր, դա արվեստի խնդիրը չի։ Իհարկե արվեստագետներ կան և պարտադիր նույն հեռուստատեսությունը հատկապես պիտի այդ հարցերով զբաղվի, բայց իրական արվեստի կոչումը անհամեմատ մեծ է, այսինքն իրական արվեստ մատուցելով դու առողջացնում ես և հայրենասիրությունը, և հայրենապաշտությունը, այսպես ասենք, այսինքն քաղաքակրթապես այսօրվա տիեզերք հետ ներդաշնակ մարդու կայացման խնդիրն է լուծում արվեստը, այդ դեպքում բոլոր մնացած հարցերը տեղ են ընկնում։ Այսօր մեր երկրի, երբ նայում եք, ես մի բան եմ ասում ներկայացնում, ես այնքան ուրախ եմ, որ այսօր չեն նկարում հայրենասիրական ֆիլմեր, պատմական ֆիլմեր, կպղծեին այդ ամեն ինչը, կավերեին, նժդեհ են նկարում և ոչինչ ասում են նժդեհին, ոչ կարելի է, այսինքն արվեստում առաջի հերթին պետք է մակարդակը լինի, դրանից հետո արդեն նոր այդ մակարդակով կարելի է որոշել, թե ինչ ես նկարում, բայց եթե այդ ընկալումը չկա, նույնիսկ արվեստի մասին ճշմարիտ պատկերացումը չկա, ես գոհ եմ, որ սրանք ինչի նման կլներ նախ, եթե այս երկիրը նաև հարուստ լիներ, ինչ պիղծ արժեքներ պիտի ծնվեին։ Մի խոսքով եկեք ընդունենք ի սկզբանե, որ այս երկիրը սա Հայաստան չէ և վերջ, մենք պետք է իրական Հայաստանը կայացնենք։ Երկրի ձայնը նաև մշակույթի գործիչներն են, չէ, որոնց ձայնն են բարձրացնում, այսօր շատ քիչ մարդիկ են խոսում։ Գիտեք ինչ, այսպես ասենք, այսօր մտավոր շերտ չկա, մտավորականություն չկա, եկեք ընդունենք, բայց ոչ թե այս ժողովուրդը հանկարծ անշնորհ դարձավ, ես էլ նույն հիմա դասից եմ գալիս, ուսանողներ, բնականաբար անշնորհ չի դարձել ազգը, կան փայլուն աչքերով երիտասարդներ, որոնք կարող են մեծ գործեր անել, բայց գործելու դաշտ չկա, այսինքն մենք զոհեր ենք պատրաստում, որտեղ այս իրականության մեջ միայն ապուշներ են պետք, միայն տգետներ են պետք, որոնց հեշտ լինի կառավարել, իսկ այդ օժտվածները ոչ մեկ իր գործով չի զբաղվում։ Ասացիք դասից եք գալիս, ակադեմիական քաղաք կառուցելու գաղափարի մասին ինչ կասեք, որ… Գիտեք ինչ, ինչ ծրագիր այսօր պետականորեն առաջ է քաշվում, դա երկիրը մեր ինքնությունը ոչնչացնելու խնդիր է հետապնդում, որովհետև նախ կառուցեք այդ քաղաքը, այսինքն եթե այսօր այդ խնդիրը դնում են, դա մշակույթը, արվեստը, գիտությունը, կրթությունը, մենք տեսնում ենք բոլոր այդ հումանիտար մշակութային հենքը ոչնչացվում է, եւ դրա մեջ ես կարծում եմ քաղաքական մի խնդիր էլ կա, երիտասարդությունը օտարել քաղաքից, որտեւ երիտասարդությունը վտանգավոր է, այսինքն ես ամեն ինչի մեջ այսօր դավադրություն եմ տեսնում, և բնականաբար նրանք նույնիսկ այդքան գիտակցություն չունեն այդ դավադրությունը իրականացնելու, նրանք պարզապես իրանց տերերի կամքը հլու հնազանդ կատարում են։ Լավ, ոմանք եթե կատարում են տերերի կամքը, բայց չէ՞ որ մեր երկրում ապրում են մտածող մարդիկ, իրենք ինչ են մտածում։ Նույնիսկ տխուրը նա է, որ լավագույն դեպքում կարող ենք այստեղ
լրագրական դաշտում խոսել, բողոքել, բայց արվեստագետը ստեղծագործի, չէ, այսինքն պետք է ստեղծագործի, որտեղ ստեղծագործի, չկա այդ դաշտը։ Հնարավորություն։ Հնարավորություն չկա, այդ դաշտը գոյություն չունի։ Եթե նրանք տեսնեն ինչ-որ մեկը ուզում է մի բան անել, բնականաբար առնվազն թույլ չեն տա, ամենամեղմ պարագայում եմ ասում։ Եթե նույնիսկ թատրոնի մասին, ընդամենը մասին, ոչ թե օբյեկտիվորեն, այսպես համարձակ կարծիքներ են շրջանառվում, պիտի թատրոնը փակել։ Նշեցի գոյ թատրոնը։ Ահա, ես այդ նկատի ունեի, այո։ Իսկ դուք ինչ եք կարծում, գոյ թատրոնը ունի հիմա ապագա, այն ինչ որ հիմա ստեղծվել է գոյ թատրոնի միավորման շուրջ, միավորելով։ Եթե մի դեպքում, եթե այս իշխանությունը փոխվի, հակառակ պարագայում մենք միայն աղետներ պիտի սպասենք։ Դուք ընտրել եք այս իշխանությանը 2018 թվականին շատ մշակույթի գործիչներ։ Ոչ, իհարկե, ոչ, հենց սկզբից հասկանալի էր, եւ ես այն ժամանակ բնականաբար չիմանալով նրա այսպես քաղաքական դավերը, նա ինձ չէր համոզում իր գեղարվեստական նկարագրով, դա շատ վտանգավոր է։ Երկրի ղեկավարը պիտի, ինչ ասեմ, նույնիսկ կայացած հզոր երկրներում պիտի նախագահը իր տեսքով պատկառանք ներշնչի, կոստյումը պիտի լավ նստի, ժպիտը պիտի հմայիչ լինի, ատամները տեղում եւ այլ եւ այլ, այսինքն դա երկրի սիմվոլն է եւ դրանով շատ բան է պայմանավորված։ Մեր վարչապետին նշանակեք, ինչ ասեմ, Շվեյցարիայի նախագահ եւ այդ երկիրը կործանվի զուտ գեղարվեստական առումով։ Չեք կարծում պատմական Հայաստանի վարչապետը չեմ պատմա, դա ինչ է իրենց, ինչ է այս խոսքերը պակ։ Գիտեք, դա նույն դավադրությունը։ Իրական Հայաստան եւ պատմական Հայաստան այդ հակադրությունները։ Այսօր պատմականը շատ ավելի իրական է, քան այսօրվա չեղած Հայաստանը, այն առումով, որ պատմության մեջ մենք մեծագույն արժեքներ ենք ունեցել, եւ քաղաքական եւ քաղաքակրթական մենք եղել ենք տարածաշրջանի քաղաքակրթության այսպես հաղորդակցիչը։ Այդ իր հերթին մենք ունեցել ենք մշակութային հզոր գործիչներ, որոնք, ինչ ասեմ, եվրոպական մշակութային հիմքերը կրկնում են, հայկական արմատներ են հայտնվում, եւ հրաժարվել պատմությունից դա նշանակում է, ինչ ասեմ, եթե մարդը իր ծնողներին չի սիրում, նա ոչ կարող է իրենից արժեք ներկայացնել, եւ բացի այդ իրական արժեքները անցյալ չեն դառնում, իրենք կենթանի են իրական արժեքները։ Վերջին շրջանում իրական արժեքների մասին չգիտես ինչու անցյալով են խոսում, ինչու ներկա չկա։ Չէ, այսօր մենք այս ենք եղել, մենք այս ֆիլմն ենք նկարանել, մենք այս գիրքն ենք գրել, մենք այս նկարն ենք նկարել, բայց ներկա պահին արժեք ստեղծող ինչ որ մեկի մասին չենք հիշում։ Գիտեք, նախ այդ արժեք ստեղծողը չկա այսօր, չկա այդ հնարավորություն, արդեն խոսեցինք, բայց այսպիսի մի պահ կա։ Ես այսօր նաև անհնար է անտարբեր լինել, բնականաբար այդ հարցերը հուզում են, միայն խոսքի մեջ մի քիչ դեղ այդ մասին խոսելը։ Տարիներ առաջ ես փորձեցի համահայկական դաշտում ձևավորել հոգևոր Հայաստան մի շարժում, եւ այնտեղ նաեւ դրսից ներսից բավական անուններ չտամ, նշանավոր ճանաչված արվեստագետներ, բայց հասկանում եք, արվեստը ինքնանպատակ չէ, ինքը իրենով երկիր է պայմանավորում, որի երկրի մշակույթի մասին է խոսքը։ Եվ երբ որ ինքնաբերաբար առանց դրա անհնար է, մտնում ես քաղաքական դաշտ, առնչվում ես, շատերը իհարկե վախեցան եւ կամաց-կամաց օտարվեցին, եւ քանդվեց այդ համակարգը։ Հիմա մի նոր համակարգ է ձևավորվել, այսպես ասեմ, ամեն դեպքում ուզում եմ բարձրաձայնել, կոչվում է 12-ի խորհուրդ, եւ այ օրինակ հենց այսօր էլ պայմանավորվել ենք Մոսկվայից եկել են ակադեմիկոսներ, շատ հայտնի ազգային գործիչներ, նրանց այդ հանդիպումը լինելու, քննարկում ենք համահայկական դաշտում այդ նոր համակարգի կայացման խնդիրը ոչ միայն մշակութային, այլ ես նույնիսկ այս պահին բարձրաձայն եմ դրսում, ինչքան էլ դա այսօր ինչ ասեմ, ֆանտաստիկ է թվում, բայց այդ համակարգը ձևավորվում է, դրսում ձևավորվում են օղակներ, որոնց մասին դեռ չբարձրաձայն են, բայց օրինակ ամենա այսպես համարձակ մտքերից մեկ ասեմ, օրինակ ձևավորվել է հայոց տրիբունալ, որը զբաղվում է ոչ միայն մեր պատմական արդարության վերանմամբ, այլ նաև բացահայտել այսօրվա ներքին և արտաքին բոլոր դավաճաններին և այլը, այսինքն մեր երկիրը կամաց-կամաց արթնանում է, այսպես երկար չի կարող շարունակվել, և սրանց այս խուճապային նեգատիվ գործունեությունը հենց իրենց ճաքեր տալու գրավականն է, կարծում եմ երկար չի տևի սա։
Լավ, եւ վերադառնանք կինոյին, երբ այսօր նայում եք ֆիլմ, սերիալներ, առաջինը ինչ եք նկատում, ինչ եք տեսնում այդտեղ, որն է ասելիքը այսօրվա։ Գիտեք, հարցին պատասխանելու համար նախ պիտի այդ ֆիլմերը նայել։ Ես առնվազն 20-25 տարի է հեռուստացույց չեմ միացնում, ես ֆիլմեր չեմ նայում։ Ռեժիսորը ֆիլմեր չի նայում։ Ես չեմ ասում, որ թատրոն, ամեն դեպքում ես չեմ նայում այսօրվա մեր նկարած։ Ինչ-ի՞ մերժում եք։ Ոչ թե մերժում եմ, ես փորձեցի, ես վերջի 20 տարում թատրոնն էլ չէի գնացել, հիմա ամեն չտեմ, որ տեղ չլինի, ի վերջո այսօր արվեստով զբաղվելը արդեն հերոսություն է, պետք չի քննադատել մարդկանց, բայց ինձ հրավիրեցին մոտ ընկերների, չէի կարող չգնալ, նայեցին ի ներկայացում, որից հետո այսպես, ինչ ասեմ, սուր նոպաներով անգամ հիվանդանոց ընկա, ես կեղծ արվեստ չեմ կարողանում հանդուրժել։ Դա շատ վտանգավոր է եւ եթե մյուսները դա չեն ընկալում, չի նշանակում դա չի ազդում։ Կեղծ ասելով ինչ եք հասկանում։ Արվեստը լավ, վատ, հետաքրքիր այդ չափանիշներով չի չափվում։ Ինքը կամ կա, կամ ինքը ճշմարիտ է, կամ ինքը կեղծ է։ Եթե ինքը չի սնվում այսօրվա, այսպես մի քիչ ընդհանրական ասեմ, դիեզերկից եկող այսօրվա ոգու ազդակներով, ինքը չի կարող արվեստ լինել։ Այսինքն մեխանիկորեն խաղում են առանց գալու խնդիր չի, այսպես փորձի խնդիր չի, իմացության խնդիր չի։ Արվեստագետը պիտի ամեն օր լույսը բացվելու հետ ծնվի, ինքը ժամանակի ոգին պիտի զգա։ Այն ինչ այսօր սարսափեցնում է այս քաղաքական դաշտը, ժամանակի ոգին, ո՞րն է այսօրվա ժամանակի ոգին։ Դա արվեստի մասին բավական բարդ խոսակցություն է, եկեք շրջացենք այդ թեման։ Ամեն դեպքում ես ասում եմ, իրական արվեստի իմպուլսները իրենց մեջ ապրեցնող, ոգևորող ուրախության իմպուլսներ են գրում, որտեղ ամեն առավոտ զարթնում ես երկինքը, բնությունը, ամեն ինչ իրենով այդ ներշնչանքն է գրում։ Այ դրա համար եմ ասում, արվեստագետը ամեն օր պիտի ծնվի եւ դրա արտահայտիչը պիտի լինի գեղարվեստական դաշտում, որպեսզի հանդիսատեսն էլ ինքն էլ առնչվի այդ ոգեղեն աշխարհին, այսօրվա մեջ լինի, երեկվա երկինք չի լինում, իսկ մենք նկարում ենք միջնադարյան երկինքներ, ինչքան կարելի է սկեղծ արժեքներով առաջ գնալ։ Այսինքն անցյալի փոխարեն պետք է նայենք ապագան, բայց ապագան տեսնում ենք։ Գիտեք ինչ, այսպես ասեմ, մի շատ հայտնի, դա հետաքրքիր, ինձ համար շատ հետաքրքիր եւ համոզիչ իմաստություն ներկայացնեմ, ասում է, մարդու կյանքը թունավորում են երեք հրեշներ. անցյալի հանդեպ ափսոսանքը, ապագայի հանդեպ հավատի պակասը, ներկայի հանդեպ անշնորհակալությունը։ Դե մենք անցյալն ու ապագան չենք կարող փոխել, անցյալն ու ապագան իմաստավորելու համար պիտի ներկան դարձնենք շատ ներշնչող, շատ ոգեղեն, մենք շնորհակալ պիտի լինենք, որ մեզ է տրված այս հսկայական աղետալի ընթացքը հակազդելու մեծ հոգևոր դաշտը կայացնել, այսինքն այսօր, եթե այդ հնարավորությունը լինի, ես հավատացնում եմ, մեզ վերածնում է սպասում։ Ինչն է ձեզ համար ամենաանընդունելի ներկայում, որ հիմա տեսնում եք եւ վարկանում եք։ Գիտեք, ամեն ինչ հիմքում մարդն է, ինձ մտահոգում է այսօրվա մարդը, այսօրվա հուսահատ մարդը, այսօրվա հավատ չունեցող, անցյալի համար ափսոսող, ապագան չտեսնող մարդը, այն ապագան, որ իրանք ասում են կա, հենց ոչնչացնելով այդ ապագան, այսինքն խավարը հաղթահարելու համար պիտի լույս վառել։ Ինձ այսօր մտահոգում է մարդկանց մոտ լույսի պակասը, լույսի հանդեպ հավատի պակասը, եւ ոչ ոք չի կարող ինձ ստիպել ապրել իրենց հորինած, իրենց պարտադրած դավադիր երկրում։ Եթե, ինչ ասեմ, ես կարծում եմ նույն Սոդոմ Գոմորի օրինակով, եթե 10 հոգի այդ ընկալումը ունեն, այս երկրին վերածնում դա սպասում։ Ունեն։ Ես կարծում եմ 10-ը չէ, հազարներ ունեն, եթե ոչ ավելին, որտեղ ամեն հայի մեջ այդ ինքնությունը քնած է, ուղղակի մեզ արթնանալ է պետք։ Լավ, երկար չենք քնել։ Իհարկե, շատ երկար ենք քնել։ Մի օր կարող եք շարթնանանք։ Շատ ուշ լինի։ Կա, այդ վտանգը կա իհարկե, դրա համար այսօր բոլոր հնարավոր առիթներով պիտի, ինչ ասեմ, հազանգենք, ապտակենք, որպեսզի սթափվենք այս անընդունելի նիրհից։ Շատ անգամ քաղաքական շահերից ելնելով էլ են, չէ՞, սկսում ներկա խնդիրները մատնացույց անել։
Դա չի խանգարում, ինչ է կարծում ես։ Գիտեք, աթորակրիվ է նկատի ունեմ։ Գիտեք, այդ քնած մարդկանց շատ է խանգարում, որովհետև ես ասում եմ, չկա, այս իշխանությունը չկա, այս երկիրը պետականությունը չկա, մեզնից ամեն մեկը պիտի պատասխանատվություն կրի երկրին տեր կանգնելու, ամեն մեկը իր ոլորտում։ Եվ այդ մի քիչ առաջ ընկնելով ասեմ, այդ նոր ստեղծված 12-ի խորհուրդը, քաղաքակրթական համակարգը, համահայկական, հենց այդ խնդիրն է դնում բոլոր ոլորտներում գործով եւ ոչ թե ինչ-որ գաղափարներով միավորվենք կուսակցություն եւ այլ, այս երկիր ավերեցին այդ կուսակցությունները, ընտրությունները, այսինքն բոլոր իրական երկրի հավատամքը կրող մարդիկ բոլոր ոլորտներում պիտի փորձեն ի վերջո պատասխանատվությունը վերցնել երկրի եւ ամենտեղ ահռելի աշխատանք կա, ով է մեզ խանգարում այդ գործը անել։ Ուղղակի պիտի այս կեղծ համակարգից դուրս արվեստագետները, մտավորականները, նույնիսկ մտավորական բառը ես չէի ուզի օգտագործել, ես առաջարկում եմ մտավորական բառի փոխարեն շրջանառել մեր տոհմիկ ազատանի բառը, որտեղ նաև մտավորականի առաջի որակներից մեկը դա ազատ լինելն է, այս համակարգից դուրս լինելն է։ Դուք նաև դրամատուրգ եք, դրամատուրգիայի ինչ վիճակ է։ Գիտեք, ես այն դրամատուրգիան, որ ես այս ընթացքում գրել եմ, դա ես գրել եմ այն պատճառով, որ թղթի վրա փորձել եմ բեմադրել այն ներկայացումները, որը իրականում այդ հնարավորությունը չկա։ Այսինքն դրամատուրգիա, քննադատություն, դերասաններ, նման արվեստի ռեժիսորական բուհեր եւ այլ, այդ ամեն ինչը մի դեպքում է իմաստավորված, եթե մենք ունենք այդ թատրոնը եւ այդ կինոն, եթե դրանք չկան որպես այդ ոգեղեն պատվիրատու, ես չգիտեմ ես որ թատրոնի համար եմ գրում, ես գրում եմ այն թատրոնի համար, որը ես գլուխս կդնեմ բարձի տակ եւ կտեսնեմ այդ ներկայացումները։ Ուզում եմ ասել, ամեն ինչի արվեստում հիմքը նախ գործունեության հնարավորությունն է այդ ամեն ինչը իրականացնելու որպես ֆիլմ, որպես ներկայացում։ Իսկ ով է ձեզ խանգարում, դուք կարող եք կախված չլինել, կախում չունենալ ԳԳՄՍ-ից, կախում չունենալ ստեղծել ձերը, չէ՞։ Թեկուս փողոցում խաղալ ներկայացումներ, մարդկանց արտնասնելու համար։ Չէ, նախ փողոցում խաղալը դա քաղաքական գործիչների թատրոնն է, երկնքի տակ չի կարելի ներկայացում խաղալ, դու պիտի ստեղծես քո երկինքը, քո տարածքը։ Չէ, դե եթե չեն տալիս ձեզ ձեր երկինքը, ձեր տարածքը, դուք ձեր ասելիքը մի ձևով պետք է ասեք, չէ՞։ Ես մարդիկ մեկը կանցնի կտեսնի, երկրորդը կանցնի կտեսնի, մի գուցե արդեն դրանով։ Դրա համար այս դեպքում եթե չեն տալիս այդ հնարավորությունը ձեզ բեմ եւ այլն։ Այդ դեպքում ես օգտվեմ ձեր հարցադրումից և բարձրաձայն եմ մի շատ կարևոր խնդիր, իմ նաև այս քաղաքական քաղաքակրթական դաշտ մտնելու պատճառներից մեկն էլ նա է, որ ի վերջո գոնե այդ երկրի փոքրիկ մոդելը կայանա, որտեղ հնարավոր լինի ստեղծել վաղվա մեր իրական երկրի արվեստի կենտրոնը։ Եվ այս դեպքում կներեք, ես չեի ուզում այս մասին խոսել, դա նման բաները մի քիչ ինձ ստորացնում են, բայց այսքանից հետո ստիպված եմ բարձրաձայնել, բարեկամներ, ովքեր որ նույն կինոյի թատրոնի հարցում ունեն իրենց մեջ արժեքներ, որոնք չեն կարող հաշտեցնել մեզ մատուցող այսօրվա կեղծ որակների հետ, ես խնդրում եմ արձագանքենք, փորձենք միավորել մեր գաղափարները, մեր ծրագրերը, որտեւ այստեղ խնդիրը հենց այս համակարգի հետ դեմ կռվելուց համար եւ կռվելուց առաջ, պայքարելուց առաջ պիտի հակազդել իրենց շատ ավելի բարձր արժեք, որտեղ իրենք անզոր են։ Մենք մտնում ենք իրենց դաշտ եւ միշտ պարտվում ենք։ Մենք պիտի կարողանանք մեր դաշտը, մեր օրակարգը ձևավորել։ Մի խոսքով նորից խնդրում եմ, փորձենք այդ իրական արժեքների, ովքեր այդ դաշտում անելիք ունեն, ասելիք ունենք, համախմբվենք եւ փորձենք այդ գործը անել, որտեղ այստեղ ժամանակի խնդիրը չի, օգնելու խնդիրը չի, նույնիսկ ֆինանսի խնդիրը չի։ Կարևորը մարդն է իր գեղարվեստական խնդիրներով, իր գաղափարական ասելիքով եկեք իրար գտնենք եւ ստեղծենք այն երկրի, գոնե պայմանական, այսպես ասեմ, առաջերտին թատրոնը, որտեղ թատրոնը ինքը սոցիալական բջիջ է, ինքը նաեւ հանդիսատեսի հետ միասին միջավայր է պայմանավորում, եկեք սկզբի համար ստեղծենք վաղվա Հայաստանի իրական թատրոնը։ Ես հավատացնում եմ մեր եւ պատմական արժեքների մեջ եւ այսօր ստեղծված ինչ-ինչ գործերի մեջ, անհամեստություն չլինի նաեւ
այն դրամատուրգիան, որ ես առաջում այն թղթի վրա եմ փորձում իրականացնել, եկեք միավորվենք եւ կայացնենք այդ թատրոնը։ Ես հավատացնում եմ, եթե մենք մեր առաջ այ տիեզերական խնդիրներ չենք դնում, մենք չենք կարող այսօրվա առօրյա խնդիրները մտցել։ Ցանկության դեպքում ամեն խնդիր լուծելի է։ Իհարկե, բայց թատրոնը կինոն հենց նրանով է բարդ, որ դրա համար ստեղծագործող կազմ է պետք, ես մենակ չեմ կարող։ Ես այդ ֆիլմերը տեսնում եմ աչքերս փակելով ընդամենը։ Աչքերը բացելու համար ինչ է պետք։ Արթնանալ։ Այդ ցավոք, գիտեք ինչ, արթնանալու գիտակցությունը բարդ է նրանով, որ միայն արթնանալուց հետո կարող ես հասկանալ, որ մինչև այդ քնած էիր։ Հույս ունեք, որ ձեր գաղափարը կիրագործվի, կարթնանան արվեստի շունչը կթևածի Հայաստանում, իսկական արվեստի աչքերով։ Ոչ թե հույս ունեմ, համոզված եմ, որտեղ ճշմարտությունը չի կարող երկար թաքնվել, ի վերջո գիշերից հետո միշտ լույսը բացվում է, եւ ես նրան հավատում եմ այն առումով, որ դա ճշմարիտ է, այն ինչ որ իրենք են անում կեղծ է, դրա համար այդ ամեն ինչը այսքան, ինչ ասեմ, ագրեսիվ, որտեւ իրենք գոյություն չունեն, միայն գոյություն չունեղ ցող մարդն է անդադ փորձում իրեն հաստատել, իսկ ճշմարտությունը ինքը ճչալու կարիք չունի, ուղղակի պիտի դրա հնարավորությունը լինի, եւ ասում եմ, բավական է հիվանդ օրգանիզմում մի առողջ բջիջ ստեղծվի, ամենավարակիչ բանը հիվանդ օրգանիզմում հենց առողջ բջիջն է։ Մեծ հակառակն է լինում։ Չէ, այսօր համատարած են այդ բացիլները։ Ինչ կարաչարկեք այս իրավիճակից դուրս գալու համար։ Այսպես սիմվոլիկ ընդհանրական առումով արթնանալ, ամեն մեկը թող իր մեջ տեսնի իրական երկիրը, չտրվի իրանց պարտադրած այս դավադրությանը, եւ փորձի ամեն մեկը իր ոլորտում անել իրական այն արժեքները, որ ինքը իր մեջ գրում է, իսկ մեզնից յուրաքանչյուրն է գրում։ Ես ուզում եմ ամեն մեկը հավատա դրան, այ հայի արժեք խնդիր դիր, կոշկակարի արժեք խնդիր դիր, դու պիտի կարես աշխարհի լավագույն կոշիկը։ Իհարկե կգարի։ Հիմա ես փորձենք խնդիր դնել, մենք պիտի ստեղծենք աշխարհի լավագույն երկիրը։ Ես չեմ ուզում ապրել, ինչ ասեմ, Շվեյցարիայի նման, դա ինձ պետք չի։ Ես ուզում եմ ապրել հայի նման, իմ իրական հայրենիքում։ Որն է այսօրվա հայի կերպարը այդ դեպքում։ Այսօր բառը մի քիչ խանգարում է, այն առումով, որ այդ կերպարը միշտ էլ եղել է, այսօր մենք ուղղակի դավաճանել ենք այդ կերպարին, եւ այս պարտությունը մենք վաղուց ենք կրել, դավաճանելով մեր իրական ինքնությանը։ Իրական հայը պատմության ընթացքում դե արվեստի մեջ օրինակներ միշտ էլ կարելի է վերել, Նարեկացուց մինչև Կոմիտաս եւ այլ եւ այլը, քաղաքական դաշտում Տիգրան Մեծից մինչև նույն Ալեքսանդր Միասնիկյան, օրինակ Միասնիկյանն ասեցի, հիշեցի, ես վերջի շրջանում ինչ-որ թատերական քննարկման ժամանակ, երբ որ այսպես հերթական ճշմարիտ դաժան խոսքերը հնչեցրի, հարցրեցին, լավ, չկա մեկը, որ այսօր կարողանա մեր հոգևոր դաշտը փոխել, իրական թատրոն ստեղծել։ Ասեցի, իհարկե կա, ասեցին, ով է դա, ասեցի, Ալեքսանդր Միասնիկյանը։ Եթե երկրի ղեկավար այդ գիտակցությունը ունի, առաջին հերթին միայն այդ դեպքում այդ վերելքը կլինի, բայց եթե այսօր մենք դատապարտված ենք մեր գլխին ունենալ, ինչ ասեմ, այսպես խրտվիլակային մի կերպար, այդ դեպքում ամեն մեկս պիտի ինքը կարողանա այդ երկրի պատասխանատվությունը կրել եւ գոնե իր ոլորտում փորձի ամեն առավելագույնը։ Այդ դեպքում նաեւ մենք փորձենք գտնել իրար եւ իրար օգնելով կայացնել այս երկրի եւ հոգեոր նկարագիրը եւ քաղաքական եւ մեծ առումով քաղաքակրթական։ Մոսկվայի թատերական գործիչների հետ եք համագործակցելու։ Չէ, ինչի, համահայկական, հայերի, հայկական։ Բոլորի։ Այսինքն, գիտեք ինչ, այս դեպքում հարցը ինչ որտեղ ես հետաքրքիր եմ համարում այն առումով, որ մենք պիտի կարողանանք այսօր այդ քաղաքակրթական պատվերը ի վերջո ամբողջ աշխարհում է գնում այս քաղաքակրթական պատերազմը, այս աղետալին, եւ այսօր շատ կարեւոր է այդ նոր քաղաքակրթական բևեռի ընկալումը ունենալ, եւ մեր խնդիրը չի կարող մենք դաշնակիցներ ունենանք նաեւ քաղաքական դաշտում, որտեղ մենք ինքներս մեզ դաշնակից չենք, մենք դավաճանել ենք մեր ինքնությանը։ Ասենք, ասում ենք մենք մեզ դավաճանել ենք, չէ՞, բայց ինչու ենք դավաճաններ ուզում տեսնել
ռուսների մեջ, ամերիկացիների մեջ, այլ ազգերի մեջ, եւ որ մենք ինքներս մեզ պետք է տեսնենք, չէ՞, առաջին հերթին։ Եկեք այսպես, նախ ամբողջ աշխարհում քաղաքական համակարգը այսօր ինքը հազարամյակների արդյունքում ինքը վերջնականապես սպառել է իրեն, եւ այդ քաղաքակրթական ճակերն են, որ ամենուր պատերազմ եւ այլ եւ այլ։ Ես չեմ ուզում իմ հույսը կապել այսօրվա կառավարող որևէ օղակների հետ, որտեղ բոլորը կառավարվում են նույն պիղծ կենտրոններից, բայց եթե նրանք վտանգ չզգային, այս աղետները չեն ստեղծի, այսինքն կա նաև քաղաքակրթական հզոր մի այլ պատվեր, եւ մենք պիտի կարողանանք նաև այդ այլ ժողովուրդների այն ի վերջո մեր իրական դաշնակիցները բոլոր ժողովուրդներն են, բացառությամբ օրինացին այս ժողովուրդներից, որոնք բոլորն էլ ուզում են ճշմարիտ համակեցության, մարդասիրության, բարոյականության, արդարության իրական արժեքների վրա հիմնված համակարգ ստեղծել, եւ Հայաստանը այն օղակն է, միշտ էլ ինքը քաղաքակրթական պայքարում միշտ էլ առաջամարտիկ է եղել, եւ այսօր մենք պիտի կարողանանք այդ քաղաքակրթական պատվերը հնչեցնել բոլոր համակարգից դուրս գործող մարդկանց ժողովրդների համար։ Հատկապես ես նկատի ունեմ հնագույն քաղաքակրթությունները, օրինակ Հնդկաստանը։ Այսօր խոսում են նաև խաղաղապ թշնամու հետ խաղաղապրելու մասին, խաղաղության պայմանագրի։ Այս դեպքում ինչ կասեք։ Գիտեք, ես չեմ հավատում ավազակների բարեկամությանը։ Նախ ովքեր են ուզում մեր իշխանությունները, որոնք մեզ հետ կապ չունեն։ Բայց դա խաղաղության ծրագիր չէ, դա օտարների թելադրմամբ մեր բոլոր շահերը դիմացինին մատուցելու քաղաքականությունը։ Իհարկե, գիտեք ինչ, ինչքան էլ խոսում ենք, որ բոլոր ժողովրդների մոտ կա այդ պահանջը, բայց կան ժողովրդներ, որոնք եթե քաղաքակրթվեն, իրենք կգործողվեն, դա իրենց համակարգից չի բխում, այսինքն դուք փորձեք թուրքին քաղաքակրթել, ինքը արդեն թուրք չի լինի։ Ես ուզում եմ ասել, ամեն մեկի հետ չէ, որ կարելի է բարեկամություն անել, անգամ ամեն մարդը իր բոլոր հարևանների հետ չի կարող լավ լինել, այսինքն պիտի դա փոխադարձ լինի, պիտի իրենց համախմբի իրական արժեքները, բայց եթե այդ արժեքը դիմացինի մեջ չկա, մեր իշխանության մեջ չկա, ինչի շուրջ են համախմբում, դա շատ վտանգավոր է։ Շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։ Շնորհակալություն։